Ելի գործընկերներ, բազմաթիվ տախուքիչ քայլերին եւ հայտարարությունների զուգահեռ երեք ականատես եղան, որ եւս երկու բավականին լուրջ խնդիր է առաջացել։ Մեկը հրապարակվել էր համացանցում ինչ որ հայտարարության տեքստ, մեմորանդումի տեքստ, որը ուղղակիորեն վերաբերում էր թե Արցախին, թե Սյունիքին, որը պարզվում է գաղտնի կնքվել է դեռևս դեկտեմբեր ամսին և հարաբերությունները կարգավորել մինչև դեկտեմբերի 18-ը ընկած ժամանակահատվածի հետ կապված։ Մենք այստեղ իշխանությունից պահանջում ենք հոդաբաշխ ձևով բացատրություն տալ, ինչի մասին է խոսքը, որովհետև այն փաստաթուղթը, որ հրապարակվել է, միայն տեքստն է, չկա ստորագրություն հայկական կողմից և չգիտենք դա ինչ ուժ ունեցող փաստաթուղթ է։ Ես կարող եմ ասել, եթե անգամ դա ստորագրված լինի գործադիր իշխանության ղեկավարի կողմից կամ գործադիր իշխանության որևէ ներկայացուցիչի կողմից, սա ոչ միայն հակապետական, հակազգային փաստաթուղթ է, այլ նաև իրավունքի կոպիտ խախտում ունեցող փաստաթուղթ է և իրավաբանական ուժ չունեցող փաստաթուղթ է, որովհետև էլի կարգավորվում են այնտեղ հարաբերություններ, որոնք միջազգային պայմանագրային կարգավորման առարկան են, իսկ մեր սահմանադրության համաձայն և միջազգային պայմանագրերի ՀՀ օրենքի համաձայն նմանատիպ փաստաթղթերը ուժ ստանալու համար պետք է անպայմանորեն սահմանադրական դատարան, հետո ազգային ժողով մտնեն և վավերացվելուց հետո միայն ունենան կիրառական նշանակություն։ Մինչդեռ այնտեղ նշված փաստերը վկայում են, որ մինչև դեկտեմբերի 18-ը արդեն կոնկրետ գործողություններ կատարվել են։ Հակազգային և հակապետական են նաև այն, որ այնտեղ նշված դրույթները ուղղակիորեն ոչնչացնում են այն պետական քաղաքականությունը ուղված Արցախի հարցի ինքնորոշման հետ կապված, որը վարվել է այս տասնամյակների ընթացքում։ Ես չմանրամասնեմ, ինչ բառապաշար է օգտագործվել այնտեղ, որովհետև իր բնույթով օգտագործված բառապաշարը հակազգային ու հակապետական, թե քաղաքի անուններից սկսած և թե տարածքների ինչ-որ ստատուսի կարգավիճակի հետ ճանաչումը, որը անընդունելի։ Երկրորդ խնդիրը, որ երեք էլի առաջացավ, դա Արցախի Մարտունու քաղաքի հետ կապված խնդիրն էր, որը ուղղակիորեն հարվածում էր մեր ազգային ինքնությանը։ Ինֆորմացիա տարածվեց, որ թուրքական ու ադրբեջանա-թուրքական կողմի պահանջով խոսք է գնում Գարեգին Նժդեհի արձանի ապամոնտաժման հետ կապված, որը դեռ չի բացվել այդ արձանը, որովհետև դեռևս շատ աշխատանքներ կան կատարվելու։ Ուզում եմ այստեղ էլ անպայմանորեն մենք հստակեցնենք, որ սա մեր ազգային ինքնության հետ կապված հարց է և որևէ ազգ, որևէ պետություն, բացի Հայաստանի Հանրապետությունից, Արցախի Հանրապետությունից և հայ ժողովրդից, իրավունք չունի որոշել մեր մշակութային առանձնահատկությունների հետ կապված ինչ-որ հարցեր։ Ավելին, ազգերի ինքնորոշման իրավունքը ենթադրում է նաև մշակութային ինքնորոշում։ Սա պարտադիր է դարձնում այն հանգամանքը, որ յուրաքանչյուր ազգ ինքն է որոշում ինչ հերոսներ ունենա, ինչ մշակութային արժեքներ և ինչ գաղափարներ դավանի։ Եվ այս հարցում կարծում ենք, որ մենք զիջելու տեղ չունենք, որովհետև սա ազգային ինքնության և արժանապատվության հարց է։ Որևէ ազգ մեր արժանապատվության վրա չի կարող և իրավունք էլ չունի ոտքերը սրբել։ Սա այն սահմանագիծն է, որից ներքև մենք զիջելու ոչինչ չունենք։ Եվ ոչ մի ազգ մեզ չի հարգի, եթե մենք ազգային ինքնության հետ կապված որևէ զիջում կատարենք։ Ես հույսով եմ և նաև խոսել եմ տեղական իշխանությունների հետ Արցախի, այսօր նրանք հայտարարություն կանեն, որ այս հարցը դրամբանական լուծում ստանալու է և հայ ազգի արժանապատվությունը չի նսեմացվելու։ Շնորհակալություն։